Կենսաչափագրական համակարգի ներդրումը սահուն կազմակերպելու նպատակով կառավարությունը հիմնարար փոփոխություններ է առաջարկում անձը հաստատող փաստաթղթի մասին օրենքում։ Դրանց անհրաժեշտության մասին հիշատակել է նաև Եվրոպական հանձնաժողովը ներքին գործերի նախարարությանը փոխանցած առաջընթացի առաջին զեկույցում։ Նախագիծը քննարկվեց ազգային ժողովի արտահերթ նիստում։ 16 տարին լրացած անձանց համար նախատեսում ենք նույնականացման քարտ ունենալը դարձնել պարտադիր։ Սա կարևոր է այն տեսանկյունից, որ մենք ներպետական գործառույթների համար, գործարքների համար ուզում ենք դիտարկել նույնականացման քարտը որպես շրջանառության մեջ գտնվող հիմնական փաստաթուղթ, որը որ թույլ կտա նաև հանրային ծառայություններից շատ ավելի սահուն կերպով օգտվել։ 6-ից 16 տարեկան անձանց համար նախատեսում ենք ամարտահայտության սկզբունքով նույնականացման քարտ ունենալու հնարավորություն, իսկ մինչև 6 տարեկան անձանց համար բնականաբար ծննդյան վկայականն է, որ դիտարկվելու է որպես անձը հաստատող փաստաթուղթ։ Ներկայումս քարտը տրամադրվում է միայն 16 տարին լրացած անձանց, կարծում եմ կառավարության այս ճկուն քաղաքականությունը թույլ կտա մեզ հանրային ծառայությունների ոլորտում եւ առհասարակ անձը հաստատող փաստաթղթերի ոլորտում ունենալու շատ ավելի ինստիտուցիոնալ կառուցվածք որպես այդպիսին։ Թեև գործընթացը իրականացվում է պետություն մասնավոր գործընկերության ձևաչափով, սակայն պետությունը պահպանում է որոշումների կայացման լիարժեք իրավունքը։ Այս օրենքը եւ կենսաչափական համակարգը գալու է սպասարկելու նաեւ Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից վարվող թվայնացման քաղաքականությանը, երբ որ Եվրոպական միությունը երկխոսություն է վարում տարբեր պետությունների հետ այս թեմայով, պիտի վստահ լինի, որ ցանկացած շարժ վերահսկելի է եւ անձը հաստատող փաստաթղթերն իրականում հավաստում են այն անձի ինքնությունը, ով մուտք է գործում Եվրոպական միության տարածքան վերադառնում է Հայաստանի Հանրապետություն եւ այստեղ բնականաբար ստանդարտ անձը հաստատող փաստաթղթերով այս ամենը հնարավոր չի լինում կազմակերպել։ Սա է պատճառը, որ կենսաչափական տվյալների նաև կարիք կա։ Նոր կենսաչափական անձնագրերն ի դեպ էապես տարբերվելու են նախորդ տարիներին տրամադրվածներից։ Պաշտպանության նախարարությունն առաջարկում է ուսումնական եւ ընտանեկան պայմաններից ելնելով տարկետում տրամադրելու լիազորությունը վերապահել զինվորական կոմիսարիատներին, դադարեցնելով մարզային զորակոչային հանձնաժողովների իրավասությունը, հստակեցնել 27-ից 37 տարեկանում կրճատ ժամկետով պարտադիր զինվորական ծառայություն անցնող անձանց արձակուրդի ժամկետները։ Պաշտպան հայրենիաց ծրագրով պայմանագրային զինվորական ծառայություն անցնող զինծառայողների մասով նախատեսվում է պայմանագրի դադարեցման պայման 1 տարվա ընթացքում 5 անգամ կարգապահական տուժ ստանալու հանգամանքը, հստակեցվում են պարտադիր եւ պայմանագրային զինվորական ծառայությունից արձակման, սպայական կազմի զինվորական պաշտոնների նշանակման, առաջին անգամ պայմանագրային զինվորական ծառայության ընդունման, պայմանագրային զինծառայողներին հավասարեցված անձանց հետ կապված հարաբերությունները։ Փոխնախարարը անդրադարձավ 27-ից 37 տարեկան այն անձանց հարցին, որոնք Հայաստանի քաղաքացիություն են ստացել եւ չեն անցել զինվորական ծառայություն։ Ըստ նրա, գործող կարգավորումները խնդիրներ են ստեղծում Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց համար։ Նպատակ ունեն վերացնել այդ խոչընդոտները եւ հստակեցնել գործընթացը։ Բռնի տեղահանման արդյունքում շատ դեպքերում չեն պահպանվել այդ անձանց կողմից զինվորական ծառայություն անցած լինելու փաստաթղթերը, որի հիման վրա հիմնավորված չի դառնում նրանց վրա համապատասխան պարտավորության կիրառումը, ինչը եւս խոչընդոտում է նրանց հետագա կարգավիճակի հստակեցմանը եւ ինտեգրմանը։ 20 թվականի 44-օրյա պատերազմից հետո, 23 թվականի Արցախի հայաթափումից հետո Հայաստան տեղափոխված արցախցի երիտասարդները այն կարգավորումը, որ պարոն Սարգսյանը նախագծով կար քաղաքացիությունից հետո կամ ծառայում են կամ փողով էին ազատվում, իրենց վրա չի տարածվում։ Այսինքն իրենք ստանում են քաղաքացիություն եւ վեր։ Այստեղ ձևակերպվելու է, որ սույն հոդվածի դրույթները չեն տարածվում 20 թվականի, 23 թվականի այդ ռազմական գործողությունների հետևանքով Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց վրա։ Կառավարության ներկայացրած դիվանագիտական ծառայության մասին օրենքի փոփոխությամբ առաջարկվում է կարգավորել դիվանագիտական գրասենյակների ստեղծման իրավական հարաբերությունները, վերացնել դեսպանների եւ մշտական ներկայացուցիչների պաշտոնավարման ժամկետները, հստակեցնել դիվանագետների կադրերի ռեզերվում գրանցվելու ժամկետները։ Լինում են երկրներ, որտեղ ֆինանսական կամ որևէ այլ նպատակարար չի դիտվում բացել ամբողջական դեսպանություն, բայց այնուամենայնիվ դիվանագիտական ներկայության անհրաժեշտություն կա եւ այդտեղ ահա մենք առաջարկում ենք հիմնել դիվանագիտական գրասենյակ, որի ղեկավարումը կիրականացնի այդ երկրում ուրեմն հավատարմագրված Հայաստանի Հանրապետության դեսպանը։ Որևէ երկրում դիվանագիտական ծառայություն իրականացրած դեսպանը արտաքին գործերի նախարարությունում նախկին 24 ամսվա փոխարեն հնարավորություն կունենա ծառայություն իրականացնել 18 ամիս, որից հետո կկարողանա գործուղվել օտարերկրյա պետություն։
Քրեական օրենսգրքում փոփոխությունների նախագծով падգամավոր Հայկ Սարգսյանն առաջարկում է խստացնել թմրամիջոցների իրացման համար նախատեսված պատիժները։ Նախկին պատժաչափով քանի հոգի է դատապարտվել, քանի գործ է հարուցվել, հետաքրքրվեցին падգամավորները, փորձելով հասկանալ, թե ինչպես կարող է ազդել պատժաչափերի փոփոխությունը։ Պատիժը նշանակում է այն տրամաբանությամբ, որ հնարավոր լինի այդ վերասոցիալականացումը եւ ուղղումը, ինչը պատժի նպատակներից մեկն է, բայց միևնույն ժամանակ պատժի խստությունը միտված է կանխարգելմանը, այսինքն երբ որ անձը գիտի մի դեպքում 3-ից 6 տարի է իր արարքի համար նախատեսված պատիժը, մյուս դեպքում 8-ից 15 տարի, բնականաբար մի քանի անգամ ավելի երկար պետք է մտածի այդ արարքը կատարելուց առաջ։ 2023 թվականին տվյալ հանցագործությունների տարվա ընթացքում գրանցվել է հանցագործության 4556 դեպք, որոնցից դատարան է գնացել մեղադրական եզրակացությամբ 940-ը, այսինքն մոտ 20%-ն գործերի, որոնք մեղադրականով գնացել է դատարան, բայց քանիսն են դատվել արդյունքում մենք չգիտենք։ Մի շարք օրենքներում փոփոխությունների եւ լրացումների փաթեթով տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունն առաջարկում է որպես էներգետիկայի բնագավառում լիցենզավորման ենթակա գործունեության նոր տեսակ նախատեսել էներգիայի պահեստավորումը։ Հիմնավորվում է, որ այդ կերպ հնարավոր կլինի բարձրացնել էներգետիկ համակարգի կայունությունն ու անվտանգությունը։ Օրակարգում ընդգրկված բոլոր նախագծերն ընդունվեցին։ Վարդուհի Արզումանյան, լուրեր։